Հիմա տեսեք երեխեք։ Եկեք այս մասը ջնջեմ։ Ուրեմն պայմանավորվեցինք, որ այսուհետև տատանումներ ասելու փոխարեն ես կօգտագործեմ մոդ տերմինը, կամ ասում են տատանումների մոդել, կամ ուղղակի մոդել։ Հիմա տեսեք երեխեք, եթե մենք դիտարկենք նոր QG' այսպիսի մեծություններ, որը հավասար է QG գումարած 2π բաժանած A անգամ K, գրեք դիտարկենք նոր QG-եր, որը այսպես է որոշվում, որտեղ կան ամբողջ թիվեր, բայց 0 չէ, պլյուս մինուս 1, պլյուս մինուս 2 եւ այլն։ Կան ընդունում է այսպիսի արժեքներ։ Եկեք գրենք, օգտվելով այս դիսպերսային առնչությունից, գրենք օմեգա քառակուսի QG'-ը։ Սա հավասար կլինի 1 բաժանած M գումար L-ով AL անգամ E-ի այստեղ պետքա գրեմ QG' AL, որը հավասար է 1 բաժանած M գումար L-ով AL անգամ E-ի QG գումարած 2π A-երորդ անգամ K AL։ Բայց քանի որ տեսեք, այստեղ A-երը կրճատվում են ու K-ն ու L-ը ամբողջ թվեր են, մենք ստանում ենք, որ սա հավասար է օմեգա Q, օմեգա քառակուսի QG-ին։ Այսինքն վերցրեցինք նոր QG'-ներ, գիտեք հարցը ինչում է, նայեք, ուզում ենք պարզել, թե քանի որ այստեղից սահմանային պայմաններից ստացանք, որ QG-երը այս արժեքներն են ընդունում, թվում է, թե G-ին քանի որ ամբողջ թիվ է, դրանք անվերջ հատ են, այսինքն QG-երը անվերջ հատ են։ Բայց տեսեք, այս դիտարկումը թույլ է տալիս նկատել, որ դրանք պարբերականությամբ են օժտված որոշակի, այսինքն այս կապով իրար հետ կապված QG-երը և QG'-ներին նույն օմեգան է համապատասխանում, նույն հաճախությունն է համապատասխանում։ Այսինքն դիսպերսային առնչությունը չի փոխվել, գրեք, դա թույլ է տալիս, այս դիտարկումը թույլ է տալիս Q-երի փոփոխման անվերջ տիրույթը սահմանափակել 2π A-երորդ մեծությամբ, 2π A-երորդ մեծությամբ երկարությամբ ավելի շուտ էլի, 2π A-երորդ երկարությամբ 2π A-երորդ երկարությամբ տիրույթով 2π A-երորդ երկարությամբ տիրույթով, այսինքն տեսեք QG-ին, որպեսզի 0 կետի նկատմամբ սիմետրիկ լինի այդ տիրույթը, եկեք գրենք մինուս π A-երորդից π A-երորդ, որը կոչվում է միաչափ ցանցի Բրիլյուենի առաջին զոնա։ Ուրեմն սա կոչվում է միաչափ ցանցի
Բրիլյուենի առաջին զոնա։ Փաստորեն, տեսեք երեխեք, բրիլյուենի առաջին զոնան դա քյուերի փոփոխման այն տիրույթն է, որտեղ ընկած են ֆիզիկորեն տարբեր վիճակներին համապատասխանող ալիքային թվերը։ Փաստորեն, բրիլյուենի առաջին զոնան դա քյուերի ալիքային թվերի տիրույթ է, որտեղ ընկած են ֆիզիկորեն տարբեր վիճակներին համապատասխանող քյուերը։ Ինչպես արդեն մի քիչ առաջ ասացինք, քանի որ դելտա քյուն մենք ստացել ենք հավասար 2π-ին բաժանած n անգամ a, այսինքն j-ից կախված չէր, ուրեմն տեսեք բրիլյուենի զոնայում մենք այս քյուերը, օրինակ եթե ստեղ դնեմ մինուս π-երորդ, եկեք սենց մի հատ նկարենք, այս էլ դնենք π-երորդ, տեսեք եթե սա զրոն է, սա քյուերի առանցքն է, այսպես, սա քյուերի առանցքն է, ապա բրիլյուենի առաջին զոնան այս սա է, մինուս π-երորդից π-երորդ, տեսեք օրինակ ենթադրենք մենք ինչ-որ քյու ունենք, նայեք, այս քյու, օրինակ եթե վերցնեմ այս քյուն, և այստեղ նկարեմ π-երորդից մինչև այսպես 2π-երորդ, այստեղ այս կողմել որ գնանք կլինի մինուս 2π-երորդ, չէ, մինուս 2π-երորդ և այդպես շարունակ, չէ, տեսեք, այս արժեքին և նաև այստեղ ընկած, եթե ես էլ էլի մասերի բաժանեի, տեսեք, հանում մասերի բաժանել, 1, 2, 3, 4, 1, 2, նայեք երեխեք, այս արժեքին ու այս արժեքին, որը Q պլուս 2π-երորդն է, եթե սա 0-ից 2 հատ եմ են կողմ գնացել, այստեղ էլ 2π-երորդից 2 հատ այս կողմ են գնացել, այսինքն այս Q-ին ու նաև այս կողմում, այսինքն պարբերականությամբ ես կարող եմ նկարել բոլոր են Q-երը, այս առանցքի վրա, որոնք անվերջ են, որոնց համապատասխանում են նույն հաճախությունը, այսինքն տեսեք, եթե ես նույնիսկ այս տիրույթներից Q-եր ունեմ, ես կարող եմ քանի որ այսպիսի պարբերականություն կա Q-երի համար, ես կարող եմ այդ 2π-երորդները հանելով կամ գումարելով, վերջի վերջո այդ Q-ն բերել գցել այս տիրույթում, մինուս π-երորդից π-երորդ տիրույթում, այսինքն բերել գցել բրիլյուենի առաջին զոնայի մեջ։ Ուստի են թվացյալ բանը, որ Q-երը, քանի որ ընդեղ ամբողջ թիվեր նստած ընդունում են անվերջ հատ արժեքներ, փաստորեն դրանք ֆիզիկորեն տարբեր վիճակների չեն այսինքն որոշակի պարբերականությամբ դրանք նույն վիճակին համապատասխանող Q-եր են և մենք միշտ կարող ենք պին մարմնի ֆիզիկայում այդպիսի գաղափար կա, որ բերում գցում են բրիլյուենի առաջին զոնայի մեջ, էլի, այսինքն միշտ կարող ենք ընտրել այն Q-ն, որը ընկած է բրիլյուենի առաջին զոնայի մեջ։
Մի հատ նորից կասեք, ընտրում ենք, թե բերում գցում ենք, տենց բան ոնց կարանք էլի անենք, ոնց գցենք այդ առաջի զոնայի մեջ։ Այսպես կապ գոյություն ունի, այսպիսի կապ գոյություն ունի, էլի։ Չէ՞։ Նույնիսկ եթե մեզ մեծ Q-ա տված, օրինակ այս կողմից։ Այստեղ տեսեք, որ նկարել եմ -pi-ից pi-րդ, մի հատ 0-ից այս կողմ մի հատ Q եմ վերցրել, ենթադրենք, չէ՞։ Տեսեք, սա 0-ն է։ Այս Q-երի այն որ նոր ասացի, այս հեռավորություններն են, այսինքն որոշակի Q-երը ընդունում են դիսկրետ արժեքներ։ Ճիշտ է, իրար շատ մոտ, նայեք, որովհետև այնը շատ մեծ էր մեկից, հայտարարում է այնը գրած։ Այս դելտա Q-երն եմ նկարել, այստեղ Q-երի արժեքներն եմ նկարել Q-երի առանցքի վրա։ Եռաչափ դեպքում դա ոնց որ ալիքային վեկտորների տարածության մեջ տատանումների վիճակը նկարագրվում է այդ QX, QY, QZ-ով, միաչափ դեպքում մի հատ Q ունենք։ Հիմա, եթե մենք ուզում ենք տվյալ Q-ն, ինչ-որ Q, եթե մեզ, ինչ-որ տատանում, ինչ-որ Q-ով եթե տրված է, մենք միշտ կարող ենք այս 2pi-րորդը, օրինակ, եթե այս կողմում է տված հանելով, իսկ եթե այս մինուսների, բացասականների կողմում է տված գումարելով, բերել գցել Բրյուլենի առաջին զոնայի մեջ, այսինքն գտնել, թե այդ նույն բանը Q-երին, Q շտրիխներին, ինչպիսի Q է համապատասխանում Բրյուլենի առաջին զոնայի մեջ, որը նույն ֆիզիկական վիճակն է, որովհետև մենք տեսանք, որ այդ օմեգաները, այդ Q-երին համապատասխանող հաճախությունները նույնն են ստացվում։ Հա, զոնան ամեն ինչ նկարագրում է, էլի, այս բոլոր Q-երը տալ։ Այդ զոնան բոլոր Q-երը տալիս է, էլի, Այո, այսինքն այդ Q-երի թիվը անվերջ չի։ Այդ Q-երի թիվը վերջավոր է, ու այդ զոնայի մեջ են դրանք ընկած։ Ու եթե հանկարծ ինչ-որ դուրսը ընկած տատանման Q տված լինի մեզ, միևնույնն է, մենք կարող ենք Բրյուլենի զոնայում իր Q-ն համապատասխան Q-ն գտնել։ Այդ պրոցեդուրան կոչվում է բերում Բրյուլենի առաջի զոնայի։ Գիտեք, իրականում այս Բրյուլենի առաջին զոնան, այն հակադարձ ցանց, որ անցանք, չէ, հիշում եք, ես որ ասում էի, որ հակադարձ տարածությունը դա բանի ալիքային վեկտորների տարածությունն է։ Փաստորեն, ոնց որ հակադարձ տարածության մեջ այդ տարական բջիջն է հենց Բրյուլենի առաջին զոնան։ Հետագայում, որ օրինակ այս էլեկտրոնների ու այս ցանցի տատանումներին պինդ մարմնի քվանտային տեսության մեջ քվազիմասնիկ է համապատասխանության մեջ դրվում, պինդ մարմնի ֆիզիկայում կա տարական գրգռումների տեսություն, երբ մենք կարող ենք այդ տատանումները դիտարկել գրգռումներ ու այդ գրգռման քվանտը համապատասխանեցնել քվանտը դիտարկել որևէ քվազիմասնիկ, օրինակ ֆոնոններ, այս դեպքում կոչվում են այդ քվազիմասնիկները ֆոնոններ, ուրիշ մասնիկներ էլ կան, պինդ մարմնի ֆիզիկայում լիքը բաներ են, նույնիսկ քվազիմասնիկների կոմպլեքսներ են առաջանում, որոնք տարական գրգռումներ են դիտվում, այդ գրգռումների քվանտն է մտցվում, այսինքն դաշտի քվանտացում է իրականացվում ու այդ գրգռումների քվանտն է մտցվում։ Հիմա այս երբ օրինակ դիտարկում ենք էլեկտրոնի շարժումը բյուրեղում, օրինակ էլեկտրոնները, այսինքն էլեկտրոնների այս բյուրեղային ցանցի հետ փոխազդեցությունը, այդ քվանտային տեսության մեջ անվանում են էլեկտրոն-ֆոնոն փոխազդեցություն, որտեղ ֆոնոնի գաղափարն է մտցվում քվանտային տեսության մեջ, ու շատ կարևոր է այդ էլի, թե ֆոնոնների ալիքային վեկտորները ինչ արժեքներ կարող են ընդունել եւ նաեւ էլեկտրոնի համար էլ նույն ձևով կարող ենք այդ կատարածության մեջ մտցնել այսպիսի գաղափարներ եւ ուզում եմ ասեմ կարեւոր է դառնում իմանալ այդ Q-երը ինչ արժեքներ կարող են ընդունել եւ քանի հատ են դրանք։ Օրինակ տեսեք, մենք այստեղ կարող ենք պարզել, թե վերջիվերջո Բրյուլենի առաջին զոնայում քանի այդ ֆիզիկորեն տարբեր վիճակներ կան, գրեք, հաշվենք, գրեք մի հատ, հաշվենք վիճակների թիվը կամ որ նույնն է մոդերի թիվը Բրյուլենի առաջին զոնայում։
նայեք, պարզ է, չէ, որ պետք է զոնայի երկարությունը 2π-երորդ է այդ զոնայի երկարությունը բաժանենք դելտա Q-ի վրա։ Եկեք ստեղ գրեմ դելտա Q, որ հասկանանք։ 2π-երորդը բաժանած դելտա Q-ի հավասար կլինի 2π-երորդը բաժանած 2π-ին բաժանած n-a, որովհետև դելտա Q-ն ստացել ենք n անգամ a, որներ ստացվում է հավասար n, այսինքն, տեսեք, պարզ միաչափ ցանցում, կոնկրետ սա դեռ պարզ միաչափ ցանցն ենք դիտարկում, ստացել ենք, որ մոդերի թիվը կամ տատանումների թիվը Բրիլյենի առաջին զոնայում հավասար է հենց տարական բջիջների թվին, բյուրեղային ցանցում տարական բջիջների թվին։ Գրեք, եթե Q-ն փոփոխվում է Բրիլյենի առաջին զոնայում, եթե Q-ն փոփոխվում է Բրիլյենի առաջին զոնայում, ապա J-ն, որից Q-ն կախված է, փոխվում է մինուս n կեսից n կեսում, ապա J-ն փոփոխվում է այս տիրույթում։ Որովհետև Q-ը հավասար են 2π-n-a անգամ J, չէ։ Ապա J-ն փոփոխվում է այս տիրույթում։ Եվ ինչպես արդեն մեկ անգամ նշեցի, նայեք երեխեք, մակրոսկոպական նմուշի դեպքում, երբ n-ը շատ մեծ է 1-ից, մենք կարող ենք Q-ը այստեղ որ նկարել եմ, իրականում դրանք իրար շատ մոտիկ են դասավորված այդ ընդհատ արժեքները, մենք կարող ենք Q-երը համարել համարյա անընդհատ, քվազի անընդհատորեն փոփոխվող, գրեք, մակրոսկոպական նմուշի դեպքում, երբ n-ը շատ մեծ է 1-ից, մենք Q-երը կարող ենք համարել համարյա անընդհատ փոփոխվող, և եթե ունենք գումարներ Q-երով, անցնել Q-ով ինտեգրալների։ Հիմա տեսեք, եթե Բրիլյենի առաջին զոնան սա էր, ուրեմն, իմիջիայլոց ստեղ կարող ենք հավասար նշանը ինչպես էստեղ վերցնել, այնպես էլ էստեղ վերցնել, որտեղ այս ծայրակետերը հենց այս պարբերությամբ են իրար հետ կապված, մեկն ու մեկի հետ են վերցնում, էլի 2π-երորդ պարբերությամբ են կապված իրար հետ։ Նայեք երեխեք, Q-max-ը հավասար է π-երորդ, չէ, Բրիլյենի զոնայում։ Q առավելագույնը π-երորդ է, հետևաբար ամենակարճ ալիքները, որ կարող են տարածվել միաչափ պարզ ցանցում, գրեք հետևաբար, ամենակարճ ալիքները լամդա մինիմում, այսինքն, որը հավասար է 2π-ին բաժանած Q-max, հավասար կլինի 2a-ի, հավասար կլինի 2a-ի, այսինքն լամդան մեծ կամ հավասար է 2a-ի, որտեղ a-ն ցանցի հաստատումն էր, եթե հիշում եք։
Եվ կարող ենք որոշել նաև թե ինչ հաճախություններ են համապատասխանում այս Բրյուլենի զոնայի սահմաններին, այսինքն Q-max-ը եթե պլյուս մինուս π-երորդ է, նայեք օմեգա քառակուսի պլյուս մինուս π-երորդը Բրյուլենի զոնայի եզրերին, ծայրակետերին համապատասխանող հաճախությունները ստացվում է հավասար է մեկը բաժանած m գումար l-ով AL անգամ e-ի, նայեք e պետքա գրեմ պլյուս մինուս π-երորդ անգամ AL հաճախությունները, որը ստացվում է օմեգա առավելագույն, սա օմեգա մաքսն է, և տեսեք երեխեք, հետագայում, երբ մենք պինդ մարմնի ջերմունակության տեսությունները անցնենք և այլն, այնտեղ բանի, օրինակ դեբայի տեսության մեջ, հոծ առազգական միջավայրում տատանումների տարածման հետ համանմանություն անալոգիա է անցկացվում, բայց տեսեք տարբերություն այն է, որ մենք ստանում ենք, եթե հոծ առազգական միջավայրում կարող է տարածվել ցանկացած երկարության ալիք, մենք այստեղ ստացել ենք, որ գոյություն ունի լյամդա մինիմում, այսինքն բյուրեղային ցանցում ալիքները չեն կարող այս ցանցի դիսկրետության չափից ավելի փոքր երկարությամբ ալիքներ տարածվել։ Այսինքն ցանկացած ալիքի երկարությամբ ալիք, ի տարբերություն հոծ առազգական միջավայրի, բյուրեղային ցանցում չի կարող տարածվել։ Եվ հետևաբար ցանկացած հաճախության կամ ցանկացած Q-ով ալիք չի կարող տարածվել։ Գոյություն ունի Q առավելագույն։ Իսկ տեսեք, եթե մենք գտնենք նաև այս Բրյուլենի զոնայի սահմաններին համապատասխանող UN տերը, UN, այստեղ գրում եմ պլյուս մինուս π-երորդ տերը, նայեք, ստացվում է հավասար է, ընդեղ ունեինք U0 անգամ, E-ի EQA N, չէ, IQ-ի փոխարեն պետքա գրեմ E-ի պլյուս մինուս π-երորդ, E-ի պլյուս մինուս π-երորդ AN մինուս օմեգա T, իսկ այս A-երը եթե կրճատվում է, մենք այդտեղ արդեն ունենում ենք մինուս 1-ի N աշճան, այսինքն հավասար կլինի U0 անգամ, մինուս 1-ի N աշճան, անգամ E-ի մինուս E օմեգա T, որտեղ օմեգան էլ այդ կետերում այս օմեգա մաքսն է, այստեղ եկեք գրենք E օմեգա, այստեղ էլ եկեք գրենք E օմեգա մաքս T, որը արդեն տեսեք նկարագրում է կանգուն ալիք, գրեք այս շեղումով, այս շեղումներով նկարագրվում են կանգուն ալիքներ, որովհետև կոորդինատային մաս չկա, ընդ որում, ինչպես տեսնում եք, այս կանգուն ալիքների դեպքում հարևան ատոմները, գրեք, ինչպես տեսնում ենք, այս դեպքում հարևան ատոմները տատանվում են հակափուլերում, այսինքն այստեղ մինուս 1-ի N աշճան կա գրած, եթե N-ը դնում եմ 0 ստացվում է դրական, իսկ N-ը դնում եմ 1 ստացվում է կամ 1, 2 հարևան, երկու հարևան ատոմների համար, ստացվում է, որ ատոմները տատանվում են հակափուլերում։
Հարցեր կան։ Հիմա անցնենք դեռ չէ։ դասախոսության մասին։ Տեսեք երեխեք, եթե հիշում եք, երբ խոսում էի ներդաշնակ մոտավորության մասին, ասացի, որ նախ դա հիմնվում էր այն փաստի վրա, այդ մոտավորությունը, այսինքն արդարացվում էր, այդ մոտավորությանը դիմելը արդարացվում էր նրանով, որ բոլոր պինդ մարմիններում մասնիկների շեղումը հավասարակշռության դիրքերից շատ փոքր էր ցանցի հաստատումից, առավելագույն շեղումը հավասարակշռության դիրքից շատ փոքր էր ցանցի հաստատումից, բայց մի կարևորագույն բան կա, որ երբ մենք սահմանափակում ենք ներդաշնակ մոտավորությամբ, դա մեզ հնարավորություն է տալիս բյուրեղային ցանցի դինամիկայի խնդիրը հանգեցնել անկախ, իրարից անկախ մեխանիկական տատանումների, շատ ազատություն աշճան ունեցող մեխանիկական տատանակների համակարգի խնդրի, բայց իրար հետ չփոխազդող տատանակների համակարգի խնդրի։ Ու հիմա մենք պետք է մտցնենք նոր կոորդինատներ, դրանք կոչվում են այսպես կոչված նորմալ կոորդինատներ, որոնք իսկապես այս ցանցի դինամիկայի խնդիրը, այսինքն փոխազդող ատոմների խնդիրը բերում են իրար հետ չփոխազդող ներդաշնակ տատանակների խնդրի։ Այսինքն մեր այս մցրած ու NT շեղումները այդ հարցը չեն լուծումները շարժման հավասարման հետ, որ մենք ստացանք տեսքը ու NT շեղումների, այդ հարցը չեն լուծում եւ կարիք է առաջանում նոր կոորդինատներ մտցնելու, որոնք կոչվում են նորմալ կոորդինատներ։ Ուրեմն գրեք, մենք ստացել ենք, որ UN-ն հավասար էր U0 անգամ EI QAN մինուս օմեգա T այսպիսի մասնավոր լուծումների հավաքածու, որոնց թիվը հավասար էր անկախ մոդերի թվին, այսինքն Q-երի ընդունած արժեքներին N-ին։ Այլ կերպ ասած, փաստորեն միաչափ ցանցի ազատության աշճանների թիվն է սա։ Այսինքն միաչափ ցանցի ազատության աշճանների թվին։ Մենք ունենք այսպիսի շարժման հավասարում M ու N երկու կետը հավասար է մինուս գումար A N շտրիխ անգամ ու N շտրիխ, այսպիսի շարժման հավասարում ունենք։ Ստեղ գրում է, որ մենք 10 րոպե ունենք։ Գրեք, այս շարժման հավասարման ընդհանուր լուծումը, այս լուծումների, վերևում գրված լուծումների, գծային համակցությունն է կամ գծային կոմբինացիան ու N-ն հավասար է գումար այս վերևում գրված լուծումների գծային համակցությունն է ու N-ն հավասար է գումար AQ անգամ EI QAN մինուս օմեգա T գումարը Q-ով։ Այսինքն, տեսեք, N-երորդ ատոմի շեղումը, գրեք, այսինքն, N-երորդ ատոմի շեղումը AQ ամպլիտուդներով հարթ ալիքների վերադրում է։ N-երորդ ատոմի շեղումը AQ ամպլիտուդներով հարթ ալիքների վերադրում է։
Մյուս կողմից գրեք, մյուս կողմից այս UN T լուծումը ներկայացնենք այսպիսի տեսքով, գումար Q-ով, էտա Q եմ գրել ստեղ, էտա Q, անգամ J-ի EQAN, մյուս կողմից այս UN T լուծումները գրենք այսպիսի տեսքով, որտեղ էտա Q-ով նշանակել ենք, ինչպես նկատում եք, այս AQ անգամ J-ի մինուս E օմեգա T։ Էտա Q-ով նշանակել ենք այս մեծությունները։ Գրեք, այս էտա Q մեծությունները կոչվում են նորմալ կոորդինատներ։ Էտա Q մեծությունները կոչվում են նորմալ կոորդինատներ։ Այստեղ աստղանիշ եմ դնում, գրեք, աստղանիշ առնչությունը, այս աստղանիշ առնչությունը կապ է հաստատում UN T շեղումների և էտա Q T նորմալ կոորդինատների աստղանիշ առնչությունը կապ է հաստատում UN T շեղումների և էտա Q T նորմալ կոորդինատների հավաքածուների միջև։ Սակայն հիմա ցույց կտանք, որ UN T շեղումները իրարից կախված էին, իսկ այս նորմալ կոորդինատները իրարից անկախ են։ Ցույց տանք, որ էտա Q T-երը իրարից անկախ են։ Դրա համար այս UN T-երը տեղադրենք շարժման հավասարման մեջ, այս է շարժման հավասարումը։ Ինչ կստանանք։ Այսա աստղանիշը տեղադրում ենք այս շարժման հավասարման մեջ։ Ինչ կստացվի։ Ուրեմն կլինի M անգամ։ Նախ եկեք մի հատ այս աջ մասը վերցնենք։ Աջ մասում կունենանք այսպիսի բան, եկեք գրեմ աջ մաս։ Ստեղ որ գրում եմ երևում է այս մասում։ Ուրեմն աջ, հա, երևում է այս մասում որ գրում եմ։ Այո, հա, ուրեմն աջ մասը հավասար կլինի մինուս գումար N շտրիխով A N մինուս N շտրիխ անգամ գումար Q-ով էտա Q անգամ J-ի EQAN շտրիխ։ Այդ շարժման հավասարման մեջ աջ մասն եմ գրել։ Հիմա եկեք այսպիսի բան անենք, սա գրենք այսպես։ Եթե հիշում եք, ունենք օմեգա քառակուսին հավասար է 1m3 գումար L-ով A N շտրիխ AL, ներողություն, AL անգամ J-ի EQAL, չէ, որտեղ L-ը N շտրիխ մինուս N-ն էր։ Հիմա այստեղ տեսեք,
Եթե այսպես գրենք, այսինքն այս օմեգա քառակուսին այստեղ մի հատ սարքենք, էլի, կլինի գումար Q-ով, էտա Q մինուս արջերում, անգամ գումար N շտրիխով, A N մինուս N շտրիխ, անգամ EQA N շտրիխ, չէ? Այսպես կարող ենք գրել։ Հիմա եթե զորով նայեք երեխեք, բազմապատկենք մի հատ EQAN-ով ու EI մինուս EQAN-ով, այսինքն այստեղ, տեսեք, գրեմ այսպես, N շտրիխ մինուս N անգամ EQAN։ Նայեք, քանի որ այստեղ N շտրիխով է գումարը, այսքանը, ես նենց անեմ, որ այդ ներքևի մասը երևա, հա, այսենց, նայեք, այսքանի փոխարեն, մենք օգտվելով դիսպերսային առնչությունից, կարող ենք գրել M օմեգա քառակուսին է դա, այսինքն տեսեք, այստեղ լինում է M օմեգա քառակուսի Q-ում, այս դիսպերսային առնչությունը այդ աջ մասում այսպես ստացանք։ Հետևաբար, տեսեք, ստացել ենք, որ սա հավասար է մինուս գումար Q-ով, էտա Q անգամ, M օմեգա քառակուսի Q-ից կախված, անգամ EQAN։ Այսպիսի բան ստացանք աջ մասի համար։ Իսկ ձախ մասը, նայեք, եկեք այստեղ ջնջեմ, տեսեք, ձախ մասում մենք ունեինք M անգամ գումար Q-ով, էտա Q երկու կետ, որովհետև էտա Q-ն էր, չէ, T-ից կախված, անգամ EQAN, ձախ մասը սա է, որովհետև սա եմ տեղադրում այստեղ, աջ մասի համար ստացել եմ, այսա գրում եմ մինուս գումար Q-ով,